Ակբաբանկը միավորել է Հայաստանի թեք համայնքին՝ խոսելու, ինչպես են արհեստական բանականությունը, ինժեներական մտածողությունն ու թվային համակարգերը փոխում ապագան։ Մոտ 32 մասնակցություն ունենք այս ուղղության մեջ։ Ակբա Tech Meetup-ին Ակբաբանկի տեխնոլոգիական թիմի մասնագետները պատմում են ոլորտում բանկի փորձառության մասին և ներկայացնում, թե ինչպես է Ակբան թվային վերափոխման փուլից անցնում արհեստական բանականության՝ AI ագենտների ներդրմանն ու կիրառմանը։ Ակբայի տեխնոլոգիական թիմը բավականին լավ զարգացած հզոր ինժեներական թիմ է, ու այսօրվա միջոցառման նպատակը Հայաստանի տեխնոլոգիական համայնքի մասնագետների հետ մեր փորձի փոխանակումն է, քանի որ ժամանակակից ինդուստրիան ունի բազմաթիվ մարտահրավերներ ու հաղթել են կազմակերպությունները, ովքեր ունակ են սովորել, անընդհատ սովորել, ադապտացվել ժամանակակից մարտահրավերներին, փոփոխություններին։ Ակբա Tech Meetup-ի մասնակիցները Հայաստանի խոշոր տեխնոլոգիական ընկերությունների մասնագետներ են։ Ակբայի խոսնակները կիսվում են տեխնոլոգիական լուծումներով, գիտելիքով և փորձով, արհեստական բանականության, ինժեներության և ապագայի բանկի մասին։ Կարևոր մեսիջներից մեկն էր, որ գործող համակարգերը պետք է լինեն արդիական, համապատասխանեն անվտանգության բարձր ստանդարտներին և այսօրվա թվային աշխարհում պետք է մեծ ուշադրություն դարձնենք անվտանգությանը, ինչպես նաև պետք է շուկայից հետ չընկնելու համար միշտ կիրառենք ժամանակակից գործիքներ։ Ինչպես օգտագործել արհեստական բանականությունը խելացի, անվտանգ և արդյունավետ, ինչ սխալներից խուսափել նախագծեր սկսելիս, ինչպես է փոխվում ՏՏ մասնագետների դերը, ինչ տեխնոլոգիաներ են օգտագործվում ժամանակակից բանկային համակարգերում, խոսնակների քննարկումները այս թեմաների շուրջ են։ Ապրում ենք վերափոխման դարաշրջան գրեթե բոլոր IT մասնագիտությունների տեսանկյունից, և եթե մասնագետը չկարողանա ժամանակին ձեռք բերել անհրաժեշտ սեթը, ինքը ուղղակի մրցակցությունից դուրս կգա։ Փորձեցի նաև պատասխան տալ այդ հարցին և ցույց տալ, որ մեր աշխատանքը պարզապես վերապրոֆիլավորվել է։ Այսինքն մենք պետք է սովորենք նոր արդի տեխնոլոգիաներ և այն օգտագործենք մեր առօրյա աշխատանքում։ Խոսում էի, թե ոնց չօգտագործել AI-ը, ինչ սխալներ չանել AI-ը օգտագործելուց։ Առաջին մասը այն է, որ չպետք է վստահել քո մտագրոհը, brainstorming-ը AI-ին։ Ավելի լավ է դու նստես, անես, վերջացնես ու հետո տաս, ինքը ավելացնի։ Աշխարհը ու մեծ կազմակերպությունները մեկը մյուսի հետևից այսօր գնում են ագենտիկ AI-ի ճանապարհով, ու շատ կարևոր է, որ մենք էլ այդ հասկանանք դրա կարևորությունը ու օր առաջ դրանք ներդնենք։ Ագենտիկ AI-ը հնարավորություն է տալիս մարդկանց ժամանակից շաբաթվա կտրվածքով ավելացնել 6 ժամ, իսկ դա մոտ մեկ աշխատանքային օր է, ինչը շատ կարևոր է։ Մասնակիցների առաջարկներն ու հետադարձ կապը կձևավորեն հաջորդ Ակբա Tech Meetup-ի օրակարգը՝ նոր թեմաներով և բաց քննարկումներով։